Epicentrone patraste am fost pe lor valera hosă. Este atât de cave pisiană în variere. Dar va tira vicea ca ea de pe sahmanin. Și n-am intensiv că la chele sot chihan ca vai riu huțeam. Una ca nu m-a stomat, n-ai zis n-ar avea pulimeu te pipi. Aftoiert, Kailert, Andra Havak. Դիմադրությունը մայրաքաղաքում եւ մարզերում շարունակվում է. Ինքնակազմակերպեք, տեղերում ձևավորեք այդ կոմիտեները, դուրս եկեք, համախմբենք. Նոր սկանդալ ռուս-ադրբեջանական հարաբերություններում. Բաքուն նեղսրտել է բիոլաբորատորիաների մասին Մոսկվայի հայտարարություններից. Փաթեթ, որ արժե 150 միլիոն դոլար, Վաշինգտոնը նոր սպառազինություն է ուղարկում Կիև. Երևելի հյուրերով ֆրանսիական երաժշտությամբ եւ թնդանոթի 21 համազարկով Էմանուել Մակրոնը երկրորդ անգամ երթվեց անմնացող ծառայել Ֆրանսիայի ժողովրդին։ Դատարկվող համայնք սոցիալական սուր խնդիրներ, սակայն չհանձնվող յուղացի, կյանքը սահմանապահ նորաշենում։ Կսպասենք արդյոք կրակը մակրակը, լուր կրակը։ Հարգանքի տուրք և աջակցության անխախտ ավանդույթ։ Ռոզա Ծառուկյանն այս տարի նույնպես ոսկեպարում զոհված ազատամարտիկների հարազատների հետ է։ Եվ պատմություն կերտած ռազմիկներ, որ ապրում են մեր կողքի, Երևանում մեծարում են մեծ հայրենականի հերոսներ։ Նախ սահման, որտեղ ադրբեջանական կողմը դիմել է նոր սադրանքի։ Ժամը 13:50-ի սահմաններում ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները տարբեր դրամաչափի հրաձգային զինատեսակներից կրակ են բացել հայ-ադրբեջանական սահմանի արևելյան ուղղության մարտական դիրքերի, ինչպես նաև Սոտքի ոսկու հանքավայրի ուղությամբ։ Հրազենային վիրավորում է ստացել հանքավայրի աշխատակիցներից մեկը, նրա կյանքին վտանգ չի սպառնում։ Պաշտպանության նախարարությունը հայտնում է, որ պատասխան գործողություններով ադրբեջանական ստորաբաժանումների կրակը լրացվել է։ Ժամը 16:30-ի դրությամբ իրադրությունը հայ-ադրբեջանական սահմանին հարաբերականորեն կայուն է։ Geopro Mining Gold ընկերության ներկայացուցիչ Ռուզաննա Գրիգորյանը էպիկենտրոնի հետ հեռախոսազրույցում ասել է, որ կրակոցները սկսվել են Երևանից, հանքավայրը այժմ չի գործում, աշխատակիցները տարհանվել են։ Կրակոցները սկսվել են 3 երեկոյան և այսօր նորից ցերեկվա ժամերին ակտիվացել են, որի արդյունքում ունենք մեկ աշխատող վիրավոր, նա մեր արտադրության մասի հորատողն է, նա վնասվածք է ստացել սրտի կողմից ձախ թևից, գտնվում է հոսպիտալում, բժիշկները գնահատում են նրա առողջական իրավիճակը կայուն, բարեբախտաբար ներքին օրգանների վնասվածքներ չունի, և ներկայումս Սոտքի հանքավայրը դադարեցրել է աշխատանքները և բոլոր աշխատակիցները տարհանվել են հանքավայրից։ Կրակոցներ տեղի են ունեցել մոտ ժամ ու կեսը արդեն, հիմնականում ավտոմատ նաև հնարավոր է պուլիմեոտ է պիտի։ Բաքուն դարձյալ հակասում է ինքն իրեն։ Մինչև նոր սադրանքը ադրբեջանի վարչապետը հայտարարել էր, որ իր երկիրը պատրաստ է թերթել հակամարտության էջը և սկսել սահմանի զատման ու գծման նաև խաղաղության համաձայնագրի բանակցությունները։ Հարավային Կովկասում հաղորդակցության վերականգնումը օգուտ կբերի տարածաշրջանի բոլոր երկրներին և կամրապնդի հարավ-կովկասյան դերակատարումը միջազգային տրանսպորտային նախագծերում, ասել է Ալի Ասադովը և դարձյալ ակնարկել այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի մասին։ Ասադովի խոսքով միջանցքը կարող է ոչ միայն Ադրբեջանը Նախիջևան միացնելու, այլև միջազգային բեռնափոխադրումների համար։ Տավուշի սահմանապահ Նորաշեն համայնքի բնակիչների գլխավոր ցանկությունը խաղաղությունն է։ Գյուղն ադրբեջանական մոտակա դիրքից ընդամենը 4 կիլոմետր է հեռու։ Գյուղացիները զբաղվում են հողագործությամբ, անասնապահությամբ, ունեն սոցիալական լուրջ խնդիրներ։ Ամենից մտահոգիչը սակայն այն է, որ գյուղը ծերանում է։ Երիտասարդները աշխատանք են փնտրում հարազատ բնակավայրից հեռու։ Մրտունի սպարձերև մրլը կրակոսնը, ես վերջ ընտներնա սպարձերև մա։ Եթե կրակոս կա բդի մեր հողերը չգնանք մշակեն, հաղջեն, այսինքը սպասենք կար պուրկը կրակը մա կրակը, դու կրակի։ Որ մի օր սահմանի հակառակ կողմից կրակոցները կլռեն հանուն տևական խաղաղության, Նորաշենցի Գագիկը դժվարանում է հավատալ։ Անունը թուրքա։ Անունը թուրքա, թուրքը իրա թուրքությունը պետի անի։ Ադրբեջանից 4 կիլոմետր այս կողմ է Նորաշենը։ Մովսես նա չորաթաննա, վերին կարմիրնա, ղրվինա, կենտրոնի գյուղն է սա։
Գագիկը, Սվետան, նրանց դուստրն ու որդին շարունակելու են ապրել հարազատ բնակավայրում, բայց միայն իրենցով չէ։ Նեղ սրտում են, ջահելները գնում են, գյուղը ծերանում է։ Նոր բան չկա էլի գյուղում, շատ քիչ, 1000-ից մեկ։ Հա, ծերանում է։ Մարդիկ էլ, բներն էլ, մի թարմ շուն չկա։ Ես առաջ տներ եմ, մոտորապ ես մի 70%-ը մարդ չի ապրում։ Թորեն, գարի, եգիպտացորեն, կարտոֆի, լոբի, ինչ ասես մշակում են նորաշենում, միայն թե բերքը հողին հանձնելուց հետո երկնքին են նայում, անձրևի հույսով, նույնիսկ խմելու ջուրն է խնդրահարույց։ Տնամերձ փոքրիկ հողակտորից բացի Վարդանը մոտ 5 հեկտար էլ գյուղի դաշտերում է մշակում։ Աշխատում, ապրում են, ասում է, միայն թե ցանկացումներից են դժգոհ։ Իմ մոտ անմիջապես վառելիքի խնդիրն է, որ թանկ է, չեմ կարող, ուրիշի օգնեմ ես։ Իրանց էլ որ ասում եմ, առեք, չեն կարող առնել։ Նորաշենում գյուղատնտեսական աշխատանքների ակտիվ շրջան է։ Վոլոդյան նոր էր հանդից գյուղի չել, ասում է, որ մի քիչ անձրև կար, ամեն ինչ տեղը կընկներ։ Մեր Աստուծո անձրևը պետք էլի, որ բերք ստանանք, թե չէ, չէ։ Ոչ մի բան չենք կարող մենք ծախենք։ Ինչ ցանում ենք, պետք է 250 կիլոմետր աստեղից Երևան։ Այդքան տանես, փողել 10 վարորդին, տակը ոչ մի բան չի մնա։ Աշխատանք չկա։ Եթե երիտասարդները գյուղում մնան, հողագործությունից, անասնապահությունից բացի այլ զբաղմունք չեն գտնի։ Այն տղեն ծառայել է Ղարաբաղա, ծառայել, նոր եկել, մի գործ չկա։ Ստիպված գնացել է Երևան նոր աշխատի։ Աշխատանք կգտնվի, անձրև էլ կգա, բերքը կհասնի, ամեն ինչ լուծում ունի, միայն թե բոլորի շուրթերին մեկ մաղթանք է՝ խաղաղություն լինի։ Էրմինե Ղարիբյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։ Խորհրդարանական ընդդիմության առաջնորդներն այսօր վանաձորցիներին կոչ են արել ինքնակազմակերպվել, տեղերում ձևավորել կոմիտեներ և միանալ դիմադրություն շարժմանը։ Անհնազանդության ակցիաների մասնակիցները Հանրապետության 3-րդ քաղաք են հասել ավտոերթով։ Զուգահեռ քայլեր են արել վարչապետի հրաժարականը պահանջող կանայք և աղջիկները։ Նրանք անցել են կառավարական առանձնատների մոտով, Լեո Պարոնյան խաչմերուկի մոտ էլ ծաղիկներ են խոնարել օրեր առաջ վրաերթից մահացած հղի կնոջ նկարի մոտ։ Աշտարակի խճուղում ճանապարհին տասնյակ մեքենաներ են, վարորդները դրոշներ են փակցնում, պատրաստվում երկար ճանապարհի։ Դիմադրություն շարժումը ավտոերթով ուղևորվում էր Վանաձոր։ Ֆրանսիայի հրապարակում էլ կանայք ու աղջիկներն են քայլերթը գլխավորում են Աննա Գրիգորյանը, Ագնես Ախամոյանը, Քրիստինե Վարդանյանը, Ասպրամ Գրպեյանը, Թագուհի Թովմասյանը և Աննա Մկրտչյանը։ Կանանց երթն ուղեկցում են նաև կին ոստիկանները։ Ակցիայի մասնակիցները շարժվեցին Լեո Պարոնյան խաչմերուկի մոտ, որտեղ ապրիլի 26-ին վարչապետի ավտոշարասյան մեքենան վրաերթի էր ենթարկել հղի կնոջը։ Կանայք հարգեցին Սոնա Մնացականյանի հիշատակը, ծաղիկներ խոնարեցին։ Կառավարական առանձնատների մուտքի մոտ էլ Պրոշյան Դեմիրճյան խաչմերուկում ցուցարար կանայք վանկարկեցին շարժման կարգախոսները։ Պրոշյանից Բաղրամյան, կանայք նստեցին ասֆալտին, փակելով պողոտան։ Այս ընթացքում դիմադրության ավտոերթը հասել էր Լոռի, Վանաձորի կենտրոնական հրապարակում և հարակից Արցախի Պուրակում հավաքված քաղաքացիները պահանջում են վարչապետի հրաժարականը։ Արթուր Վանեցյանը հայտարարեց, Վանաձորում ժողովուրդն արթնացել է, մայրաքաղաքից սկսված համաժողովրդական շարժումը տարածվել է ամբողջ երկրում։ Իրոք հասկանում ենք, որ հայրենիք ենք կորցնում, իրենք դուրս ենք եկել պայքարելու մեր երկրի համար, մեր ժողովրդի համար, որպեսզի ունենանք անվտանգ Հայաստան, անվտանգ Արցախ,
Եվ մեր մեծ հայրենիքում ապրող արժանապատիվ քաղաքացի, լավ ապրող քաղաքացի։ Իշխան Սաղաթելյանն էլ կարևոր համարեց ընդգծել Հայաստանի 3-րդ խոշորագույն քաղաքի ղեկավարը կալանավորված է։ Մենակ նրա համար, որ Մամիկոն Ասլանյանը չի կզես իշխանությունների տակ, այսօր գտնվում է բանտում, ու այս քաղաքը անտեր վիճակում է գտնվում։ Ամբողջ քաղաքապետարանի աշխատանքները մեծամասնությամբ պարալիզացված են։ Հետևաբար օր առաջ սրանց պետք է հեռացնենք։ Ինքնակազմակերպեք, տեղերում ձևավորեք այդ կոմիտեները, դուրս եկեք, համախմբվենք։ Շարժման անդամները կոչարեցին քաղաքացիներին անհնազանդության ակցիաներ սկսել լինել պահանջատեր և միանալ բողոքի ակցիաներին, իսկ Կիրակի դիմադրությունը լինելու է Գյումրիում։ Էստեր Մեսրոպյան, Էպիկենտրոն։ 1991 թվականի մայիսի 6-ը ճակատագրական էր նոյեմբերանցի 14 ոստիկանների համար։ Այդ օրը Ոսկեպարի անտառում զոհվեցին հայրենիքի սահմանը պաշտպանելու մեկնող ազատամարտիկները։ Սկսած 2005 թվականից հերոսների հարազատների հետ հուշակոթողի մոտ հարգանքի տուրք է մատուցում նաև Բարգավաճ Հայաստան կուսակցության կանանց խորհրդի պատվավոր նախագահ Ռոզա Ծառուկյանը։ Ինամյա Նարեին, պապի մասին ծնողներն ու տատիկը շատ են պատմել։ Երևանից եկել է հարգանքի տուրք մատուցելու 31 տարի առաջ հայրենիքի համար զոհված պապի Հրանտ Աղաբաբյանի հուշակարին։ Պարտ եմ, որ հերոս պապիկ ունեմ։ 1991 թվականի մայիսի 6-ին Ոսկեպարի անտառում զոհված նոյեմբերյանցի 14 ոստիկան ազատամարտիկների հուշակոթողին ընտանիքի անդամների հետ արդեն 17 տարի հարգանքի տուրք է մատուցում ու ծաղիկներ խոնարում նաև Բարգավաճ Հայաստան կուսակցության կանանց խորհրդի պատվավոր նախագահ Ռոզա Ծառուկյանը։ Ոչ ոք չի մոռացվել, ոչինչ չի մոռացվել։ Հայրենիքի համար կյանքը զոհասեղանին դրած ազատամարտիկները մեր կողքին են, նրանց գործած սխրանքը մեր հուշերում, և յուրաքանչյուր հայ պարտավոր է հիշել ու խոնարհվել նրանց հուշակոթողի ու շիրիմների առաջ, շեշտում է Ռոզա Ծառուկյանը։ Այս տղաների ու հայրենիքի համար նահատակված շատ ու շատ հերոսների շնորհիվ է, որ մեզ սեփական հողում ապրելու և արարելու իրավունք է տրվել։ Ինչու չգնահատել են մարդկանց կյանքը, որոնք զոհել են մեզ համար։ Վերջ լույսի նրանց հոգիներին, ձեզ համբերություն լինի։ Տիկին Ծառուկյանը տասնյակ տարիներ է մայիսի 6-ին այցելում է, զորակցության խոսքեր հայտնում իրենց ընտանիքի անունից հարազատներին, մեր հերոսների, և Գագիկ Ծառուկյան հիմնադրամի անունից, բարեգործական հիմնադրամի անունից դրամական աջակցություն տրամադրում նրանց։ Հավերժ փառք և հիշատակ բոլոր ժամանակներում հայրենիքի համար նահատակված մեր հերոսներին։ Անգամ տարիների հեռավորությունը չի ամոքել ծնողների ու նրանց ընտանիքների վիշտը։ 31 տարի անց էլ կորստի ցավն ու հպարտության զգացումը միախառնվել են։ Ես ճիշտ այն տարիքում եմ, ինչ տարիքում հիմա իմ աղջիկն է, հիմա արդեն ցավոք ծնողներս չկան, աղջիկանս հետ եմ գալիս։ Այս ամեն ինչը և հիշողություն է, և պատմություն է, և դաստիարակություն է, և օրինակ է։ Գիտեմ, որ նա հերոս է, որ նա Հայաստանն է փրկել։ Շնորհակալություն եմ հայտնում բոլորիցը, ով ցավում է մեզ հետ, թող այս վիշտը ոչ ոք տեն ու ոչ։ Այս վերաբերմունքը մենք շատ բարձ են գնահատում, որ ամեն տարի հիշում և այսքան երկար ճանապարհ են կտրում գալի մեր զոհվածների հիշատակը վարպահելու համար։ Հաճախակի գալիս ենք մենք հուշարձան, որովհետև ցանկանում եմ, որ իմ աշակերտների արժեհամակարգ լինի դաստիարակչականը, հայրենասիրական, որ սիրեն իրենց հայրենիքը, հողը, որ շնացնեն մեր երկիրը։ Հրաժեշտից առաջ Ռոզա Ծառուկյանը ևս մեկ անգամ Ծառուկյան ընտանիքի զորակցությունը հայտնեց հերոսացին ընտանիքներին ու Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամի կողմից նրանց հերթական աջակցությունը ցուցաբերեց։ Արթուր Հակոբյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։ Հայրենական մեծ պատերազմի հաղթանակի օրվան ընթառաջ անմար կրակի մասնիկը Մոսկվայի Ալեքսանդրիան այգուց հասել է նաև Երևան։ Հիշատակի կրակի խորհրդանշական պատիճը հանձնվել է Մայր Հայաստան ռազմական պատմության թանգարանին։ Ակցիայի նպատակն է հավերժացնել պատմական հիշողությունը։ Մեծ հայրենականում Ներսես Սիմոնյանի փառքի ճամփան անցնում էր Հյուսիսային Կովկասով։
Ռազմիդաշտում ծանր վիրավորվեց։ Կյանքի դժվարին ուղու մասին այսօր մարմնի բեկորներն են հիշեցնում։ Բեկորը հիմա մայի մարմնի մեջ կա նաև։ Այդ վիրավորը հենց Սևաստոպոլի ազնագրման ժամանակ, որտեղ ես ազնագրման ժամանակ ծանր վիրավորեցի, հենց 44 թվականի մայիսի 8-ին։ Մասնագիտությամբ մանկավարժ ընկեր Ներսեսը աշակերտներին դասյարակել է հայրենասիրական ոգով, այսօր էլ պատգամը նույնն է, երբեք չհեռանալ սեփական պատմությունից։ Մենք զորակոչվել ենք դպրոցականներ 7 հոգի, այդ 7-ից ուրեմն 4-ը զոհվեցին, 2-ը վիրավոր դարձան, միայն մեկը Բեռլին հասավ։ Այդ 7-ից միայն մեկը Բեռլին հաղթանակ հասավ Բեռլին։ Հայ ժողովուրդը իր հերոսական ծրագրությամբ հայկական պատերազմում կատարեց և մեր ժողովուրդը փառքով վերադարձավ։ 98-ամյա վետերանը եկել է մասնակցելու խորհրդանշական արարողության։ Մոսկվայի անհայտ զինվորի գերեզմանից բերված անմար կրակի մի մասնիկը, երրորդ լամպը, հանդիսավոր հանձնվում է Մայր Հայաստան ռազմական պատմության թանգարանին։ Հիշողության կրակ հայրենասիրական ակցիան կյանքի է կոչվել Երևանում ռուսական տան և հանուն Ռուսաստանի ժողովրդական ճակատի ջանքերով։ Акция Общероссийского народного фронта проводится 6-й раз. Акցիան արդեն 6-րդ անգամ է անցկացվում։ Այս կրակը բերվել է Ռուսաստանի կենտրոնից, Կարմիր հրապարակից։ Հայրենական մեծ պատերազմին նվիրված միջոցառումները Հայաստանում մեծ շուկով են նշում։ Акցիայի նպատակն է մեծարել հայրենական մեծ պատերազմի մասնակիցներին եւ կրակը հասցնել առավելագույն թվով վետերանների։ Հիշողության կրակին մասնակցում է 12 երկիր։ Արշավի ճանապարհի մեծ մասը հաղթահարված է։ Առաջիկայում անմար կրակի մասնակիցները կհասցվեն նաեւ Ուզբեկստան եւ Ղազախստան։ Սարգիս Խաչատրյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։ Հրաչի Արոստոմյանը միաձայն վերընտրվել է Հայաստանի բասկետբոլի ֆեդերացիայի նախագահ։ Փոխնախագահներն են Վահակ Հարությունյանը և Սուրեն Զոհրաբյանը։ Ֆեդերացիայի նախագահ Հրաչի Արոստոմյանը շնորհակալություն է հայտնել վստահության համար և ներկայացրել առաջիկա ծրագրերը։ Ամռանը Եվրոպայի առաջնություններում Հայաստանը կներկայացնի 5 հավաքական՝ 3-ը տղամարդկանց և 2-ը կանանց։ Հրաչի Արոստոմյանը հույս է հայտնել, որ թիմերը լավագույնս կդրսևորեն։ Առաջընթաց ապահովելու համար ֆեդերացիան ամեն ինչ անելու է ներքին առաջնությունների մակարդակը բարձրացնելու ուղղությամբ, ընդգծել է ֆեդերացիան։ Սկսում շնորհակալություն հայտնել յուրաքանչյուրից հետ։ Իրականում ամեն մեկը ձեր մասով մեծ ներդրում ունեք այս ամեն ինչի մեջ։ Ինչով կարող եմ, միշտ պիտանի եղել եմ կամ կմնամ հաջորդ տարի Հայաստանի առաջնությունը լինելու։ Այսինքն երկու լիգա կլինի, տենց հասկացողություն էլ ես նպատակահարմար չեմ տեսնում և հայցելու եմ բոլորիդ օժանդակությունը, որ բերենք մի լիգա սարքենք, դնենք Հայաստանի առաջնություն։ Փակ փողոցներ, հարյուրներով բերման ենթարկվածներ, լարված հարց-պատասխան, ակտիվ դիվանագիտություն և միջազգային անցուդարձ։ Անցնող շաբաթը լի էր դրամատիկ իրադարձություններով, դրանցից կարևորագույններն առանձնացրել է Արթուր Հակոբյանը մեկ ամփոփիչ տեսաշարում։ Լարված մթնոլորտ խորհրդարանի ներսում եւ դրսում վարչապետի խոստացած բացահայտումն ընդդիմության բոյկոտի պատճառով այդպես էլ չհրապարակվեց, մինչև դահլիճը լքելը պահանջեցին Փաշինյանի հրաժարականը։ Աх, չեք ուզում լսել, ապա էդ ենք սпасում։ Աх, չեք ուզում լսել։ Բայտասեն։ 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 Գեցե հայկական ժողովրդավարությունը։ Անդիմության խաղաղ անհնազանդության ակցիաները շաբաթվա ընթացքում կատվածահար արեց մայրաքաղաքի երթևեկը։ Կարգ ու կանոնը վերականգնելու համար գործի անցան ոստիկանները, որոշ դեպքերում անհամաչափ ուժ կիրառեցին։ Որ բաժինն եք տանում, որ բաժինն եք տանում, եղբայր։ Որ բաժինն եք տանում, փաստաբանը պիտի ուղարկենք։ Որ բաժինն եք տանում, եղբայր։ Համփիկ Սասունյանն է, ընկեր, դուք տանում եք Համփիկ Սասունյանին։ Ակցիաները նաև մարզերում էին, միջպետական ճանապարհներ փակվեցին։ Վերջել է, վերջել է, դավայել է։
Զոհվածին ծառայողների ծնողները դատախազությունից պահանջում էին դժողի իրավահաջորդի կարգավիճակ։ Նաև պնդում էին, վարչապետը պետք է հարցաքննվի։ Առաջին պահանջը բավարարվեց, վարչապետին հարցաքննելու միջնորդության քննությունը հակակոռուպցիոն կոմիտեն հետաձգեց։ Գործն ուղարկվեց քննչական կոմիտե։ Էսը ինչքան քննչական ինստանցիաներ կա, էսից էս գործը հերթով, էսի կտանի, հետո կմերժի ուղարկելիս դեր, ուղարկի այն մեկին, այնի կմերժի ուղարկելիս դեր։ Վիեննայում երրորդ անգամ հանդիպեցին Ռուբինյանն ու Քլչը։ Հայաստանի եւ Թուրքիայի հատուկ ներկայացուցիչները վերահաստատեցին լիարժեք կարգավորման հասնելու նպատակն ու համաձայնությունը, շարունակելու գործընթացն առանց նախապայմանների։ Վաշինգտոնում պետք Արտուղար Բլինքենն ու արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը քննարկեցին միջազգային եւ տարածաշրջանային անվտանգության հարցեր։ 5+6 Երևանը Բաքվին առաջարկել է լուծել Լեռնային Ղարաբաղի հարցը եւ սկսել խաղաղության բանակցություններ։ Նոր բանաձևի մասին հայտարարեց անվտանգության խորհրդի քարտուղարը, իսկ անկլավների հարցը դեռևս չի քննարկվել։ Հնարավոր լուծման տարբերակն այն է, որ Հայաստանի անկլավը Արտվաշենը մնա Ադրբեջանին, իսկ Ադրբեջանի անկլավները Հայաստանին։ Իսկ Ադրբեջանի ղեկավարը հայտարարել էր, որ Զանգեզուրի միջանցքն արդեն իրականություն է։ Եվ միջադեպ Արցախում Դրմբոն Մարտակերտ ճանապարհահատվածում ադրբեջանական ռազմական Շարասյան Բեռնատարը դիտմամբ հարվածել ու ձորն է գլորել հայկական մեքենան։ Բեռնատարը չի զիջել դիմացից շարժվող հայկական տաքսուն։ Մեքենան 12 մետր գլորվել է ձորը։ Բարեբախտաբար վարորդն ու երկու ուղևորները վնասվածքներ չեն ստացել։ Արթուր Հակոբյան, Էպիկենտրոն։ Այսքանը այս թողարկման համար։ Իրադարձությունների զարգացմանը հետևեք մեր եթերում։ Ցտեսություն։